որևէ մեկը խուսափելու կամ խոչընդոտելու քնությանը որևէ նպատակ կամ մղում չունի, այլ հակառակը միայն նպաստելու նախաքննական աշխատանքներին, այսքանը։ Իսկ ու գալանավելը տիպին ավանես, նորակարծա քրոջան ասում էր պատրաստ եմ գնալու եւ հարցակննվել, դուք նման պատրաստակամություն ունեք եւ ոչերակ։ Գիտեք, եթե նախաքննությունը հարմար գտնի հարցակննել, դա վերաբերում է ոչ միայն ինձ, այլ որևէ անձի, ապա կհրավիրի եւ կհարցակննի։ Կարծում եմ հարցակննությունը ինտերվյու չի, որ պատրաստ լինեմ թե չլինեմ։ Անհրաժեշտության պարագայ միանշանակ։ Մենք ասում ենք, որ ինֆորմացիան ճշտապահության նախարար, դուք ձեր գործունեության ընթացքում հասկացել եք արդյոք, որ ձեր նախորդած նախարարի պաշտոնավարման ժամանակ, մասնավորապես կորոնավիրուսի համավարակի տարածման ժամանակ իսկապես եղել են չարաշահումներ կամ իսկապես պայքարը ճիշտ չի ընթացել։ Նախ ես կխնդրեմ պահպանել անմեղության կանխավարկածը և խոսել փաստագրված հանգամանքի մասին, երբ որ կլինի վերջին աճանի դատական ակտը, իսկ այս պահին ընթանում է նախաքննություն։ Նախաքննությունը ձեր պաշտոնավարման ժամանակ է, հա, աշխատել։ Երբ Սիմոնյանը ճշտել է, ձեր պաշտոնավարման ժամանակ է նաև աշխատել որոշ։ Այո։ Տեղյակ եք եղել, որ ինքը կարող էր նման, ի վերջո նայեք, նրան մեղադրում են իր պարտականությունները չկատարելու մեջ, բայց ով պետք է վերահսկել փոխնախարին, որ իր պարտականությունները կատարել, դուք եւ Արսեն Քրոջյանը, չէ՞։ Ես նորից կրկնում եմ, ընդհանրում է նախաքննություն, եւ երբ որ կհաստատվի մեղադրական դատավճիռը, եթե հաստատվի, նոր այդ ժամանակ այդ հարցը կտակ։ Հաշվեկնիչ պալատի նախագահը, հիշում եք, ազգային ժողովում ազգային ժողովում, երբ որ ներկայացրեց երկուսը, նշեց, հա, Ջանջուղազյանը, որ եղել է այդպիսի բան։ Արսեն Թորոսյանը ասում է, որ այդտեղ պրոֆեսիոնալներ չեն աշխատում։ Դուք ինչպես եք այս հարցին վերաբերում։ Տեսեք, երբ որ հաշվեկնիչ պալատը ներկայացրել էր բազմացավալ իր դիտարկումները, ես երկար, այսպես բավական երկար տևող նիստի ընթացքում մարակրտիտ կերպով անդրադարձա բոլոր առաջ քաշված հարցերին։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, որ հաշվեկնիչ պալատի զեկույցի հիման վրա պետք է հաջորդ էտապներ լինեն, հասկանալու արդյոք նման փաստեր տեղի ունեցել են թե ոչ։ Եվ կարծում եմ նորմալ գործընթացով առաջ է գնում։ Դուքին Ավանեսյան, ուրեմն Արսեն Թորոսյանը նաև հանդես է գալիս իր տեղակալի պաշտպանության, հա, հանրային պաշտպանության, բարոյական պաշտպանության, եւ այսպես բարոյական պատասխանատվություն է նաև կրում նրա առաջադրված մեղադրանքի նրա գործունեության համար։ Դուք օրինակ ինչու նման աջակցությամբ հանդես չեք գալիս, կարծում եք կարիքը չկա, թե կարծում եք, որ արժանի չէ պաշտպանության։ Ես կարծում եմ, որ պարոն Սիմոնյանի փաստաբանները նրա պաշտպանությամբ զբաղվում են եւ այսքանով բավարարական։ Մեկ հարցել ես տամ հակակոռուպցիոն կոմիտեի հայտարարությունում նշված էր 2020-ից 2021 թվականները այդ ենթադրյալ չարաշահման հետ կապված, հա, եւ այդ ժամանակահատվածում եւ դուք եք եղել նախարար եւ Արսեն Թորոսյանը կոնկրետ ֆինանսական հատկացումները Medline-ի, հա, ու մորոք են եղել։ Ուրեմն COVID-ի ողջ ընթացքում ֆինանսական հատկացումներ եղել են COVID-ով սպասարկող բոլոր բժշկական կենտրոնների եւ ինչպես նշում եք 21 թվականին եւս շարունակվում էր COVID-ով համավարակը եւ այդ ընթացքում էլ Medline-ը ընդգրկված եղել է որոշ ընթացքում մեր բժշկական։ Ես նման հարցեր ոտքի վրա չեմ կարող պատասխանել, որովհետեւ չեմ հիշում հարյուրավոր բժշկական կենտրոններին պետ պատվեր, COVID, ինչ ֆինանսավորում է եղել։ Իսկ մտահոգված եք, հա, առհասարակ, որ քրեական գործի վերջո կհասնի նաև նախարարների մակարդակով։ Ամենևին։ Շնորհակալ։ Ես դիտին ավարտում եմ, հա։ COVID-ի ողջ շրջանում մոտ 5000-ից ավել մարդիկ մահացել, ճիշտ է։ Արդյոք թիվը նշել 8800-ի չափ։ Արդյոք հնարավոր էր այնպես անել, որ մահերի թիվը այդքան չլիներ։ Գիտեք, դրա պատասխանը կարելի է նաև ընդհանուր պատկերի մեջ տեսնել։ Պետք է նայել այլ երկրներում ինչ մահացության ցուցանիշներ կան, եւ եթե համեմատենք ինչպիսի ցուցանիշներ ուներ Հայաստանը, կտեսնենք, որ այն բավական մեղմ կերպով կարողացավ նման մասշտաբի համավարակով անցնել, եւ թվերը հանրային են, կարող եք ինքներդ նայել, տեսնել, համեմատել եւ եզրահանգումներ անել։ Անպայման, այո։ Տիկին Ավանեսյան, եւ մարզերում դեպք է կա, մասնավորապես Արմավիրի մարզից խոսում են, որ կարմրուկի դեպքեր այնտեղ տեղային կան։ Ուրեմն տեսեք, կարմրուկի դեպքեր ես նշել եմ իմ ասուլիսի ժամանակ, լոկալիզացված մեկ մարզի շրջանակներում կամ միայն Երևան քաղաքում, չէ՞։ Այո, ունենք նաեւ մարզերից պացիենտներ,
Այս օրվա դրությամբ մենք ունենք 58, եթե չեմ սխալվում, 58 թե 59 պացիենտ, ոթ որ հաստատվել է, նրանցից մեծ մասը արդեն դուրս գրվել է կամ ընդհանրապես կարիք չի ունեցել հոսպիտալացման, ընդամենը մի քանի հոգի այս պահին բժշկական կենտրոնում գտնվում և ստանում է համապատասխան բուժումը և բարեբախտաբար նրանց վիճակը դեպի ավելի լավացումն է գնում։